Հումորիստ պրոդյուսեր Արմեն Պետրոսյանը մենչ է այս օրերին բավականին ակտիվ է սոցիալական իր էջերում և հաճախ է ամենատարբեր հրապարակումների միջոցով անդրադառնում երկրում տիրող իրավիճակին։ Ավելի վաղ իր ծննդյան օրը սեպտեմբերի 26-ին հումորիստը գրել էր, որ 2020 թվականից այդպես էլ չի կարողանում ուրախանալ իր ծննդյան տարեդարձին։ Արդեն օրերս համացանցում մեծ աղմուկ բարձրացրեց Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի խոսնակի Նազելի Բաղդասարյանի մասնակցությամբ տեսանյութը, որտեղ վերջինս Արցախ ասելու համար ներողություն էր խնդրում և Արցախի փոխարեն նշում Լեռնային Ղարաբաղ։ Մենչը իր նոր գրառմամբ անդրադարձել էր նաև այս միջադեպին. Ով մեր հայրենիքին ծառայություն է մատուցել, ձերբակալում և տանում են Բաքու, իսկ մենք նստած ծառի տակ նկարում ենք նապաստակ և նույնիսկ եթերում Արցախ ասելու համար ներողություն ենք խնդրում։ Հիշեցնենք, որ Արցախի նախագահ Սամվել Շահրամանյանը հրամանագիր է ստորագրել, որում նշված էր. Մինչև 2024 թվականի հունվարի 1-ը լուծարել իրենց գերատեսչական ենթակայության բոլոր պետական հիմնարկները և կազմակերպությունները, և Լեռնային Ղարաբաղը Արցախի Հանրապետությունը դադարում է գոյություն ունենալ։ Լեռնային Ղարաբաղի բնակչությունը, այդ թվում Հանրապետությունից դուրս գտնվող բնակչությունը, սույն հրամանագրի ուժի մեջ մտնելուց հետո ծանոթանում է Ադրբեջանի ներկայացրած վերաինտեգրման պայմաններին ապագայում Լեռնային Ղարաբաղում մնալու վերադառնալու հնարավորության մասին անհատական որոշում կայացնելու նպատակով, որոշումն ուժի մեջ է մտնում հրապարակման պահից։ Ադրբեջանի արտաքին գործերի նախարարությունը ևս հանդես էր եկել հայտարարությամբ. Ադրբեջանը որևէ կապ չունի Լեռնային Ղարաբաղի հայերի Հայաստան կամ այլ երկիր տեղափոխվելու որոշման հետ։ Հայաստանը այժմ պետք է կենտրոնանա Ադրբեջանի հետ խաղաղության և վստահության կառուցման վրա տարածքային ողջականության և ինքնիշխանության սկզբունքների հիման վրա, նշված էր հայտարարության մեջ։
փոխեք, պե մեկ անել, հանգստական։ Cam ați bocastie? Așa-ți.